Բարև բոլորին։ Այս տեսանյութում լուսնային 28-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 7-ին ժամը 06:32 րոպեից մինչև ապրիլի 8-ը ժամը 06:39 րոպե։ Օրվա գույներն են կապույտը և կանաչը։ Օրվա քարերն են արագոնիտը, քրիզոպրազը և բելոմորիտը։ Օրվա կարգախոսը դա բախտը նպաստում է քաջերին։ Իսկ օրվա խորհրդանիշը դա ջրաշուշանն է, լոտոսը։ Լուսնային 28-րդ օրվա էներգիան մաքուր է ու պայծառ, ու հաջողություն է սպասվում ստեղծագործական գործերում։ Այս գեղեցիկ և լուսավոր օրը հաջողությունը կուղեկցի բոլոր շինարարական և արտադրական ոլորտներին։ Հիանալի ժամանակ է տուն կառուցելու և բնակարան վերանորոգելու, նաև մեքենան վերանորոգելու համար։ Ձկնորսության հարկավոր չէ գնալ, քանի որ առանց ձկան ետ կվերադառնաք։ Փայտագործների համար նույնպես անբարենպաստ է։ 28-րդ լուսնային օրը կյանքը մեզ նաև դասեր է տալիս, որոնք պետք է շատ ուշադիր վերաբերվենք։ Օրինակ, եթե դուք բավարար գումար չունեք, սա կարող է ցույց տալ, որ դուք չեք անում այն, ինչ սիրում եք, և չեք անում ձեր աշխատանքը։ Ժամանակն է լսել ձեր հոգու ձայնը, եթե այն լսեք, այն կուղի ձեր վիճակը։ 28-րդ լուսնային օրը այս ամսվա վերջին բարենպաստ օրերից մեկն է։ Պահպանեք լավ տրամադրություն և որքան հնարավոր է եղեք ուրախ։ Այսօր չի կարելի միջատներին սպանել և ծառեր կտրել։ Լավ օր է բույսեր տնկելու համար։ Օրը բարենպաստ է ամեն ինչ սկսելու համար։ Նա միշտ հաջողություն է բերում բիզնեսում։ Ովքեր ճանապարհ են ցանկանում գնալ, ապա համարձակորեն գնացեք։ Եթե ցանկանում եք կարիերայի աճ կամ մեկ այլ գործերով զբաղվել, փոխել ձեր մասնագիտությունը, գործունեությունը, ապա այս օրը հիանալի է դրա համար։ Այս օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու պատասխանատու որոշումներ կայացնելու, նաև պայմանագրեր կնքելու համար։ Կարող եք ցանկացած գործարք կնքել, բանակցել, աշխատել արժեթղթերով և գումարով։ Ձեր հանգիստն անցկացրեք բնության գրկում։ Այսօր անհրաժեշտ է վերահսկել արյան ճնշումը և հոգ տանել ձեր գլխի մասին։ Աշխատեք ճիշտ ընդունել բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան այսօր։ Ձեր ամբողջ ապագան կախված կլինի դրանից։ Այսօրվա սկսված հիվանդությունը արագ կանցնի, առանց բարդությունների։ Ցանկալի է սննդակարգից բաց առել միսն ու մրգերը։ Այսօր ավելի լավ է ուտել բուսական ծագում ունեցող սնունդ։ Կարող եք պիջիկյուր անել, նաև մանիկյուր։ Հիպերտոնիա և տառապող մարդիկ պետք է ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Շատ կարևոր է հոգ տանել ձեր տեսողության մասին, ավելի քիչ նստեք համակարգչի մոտ և հեռուստացույց դիտեք։ Պայծառ լույսն անցանկալի է։ Եվ լավ օր է սպորտով զբաղվելու համար։ 28-րդ լուսնային օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու և պայմանագրեր կնքելու համար։ Ֆինանսական գործարքների և պայմանագրերի իրականացում, անշարժ գույքի և առևտրի ոլորտներում, այդ բոլորը հիանալի են այսօր։ Բացի այդ, նախկինում կնքված գործարքները կարող են արդյունք բերել։ Բայց դրա մասին չպետք է հայտնեք բոլորին։ Ձեր հաջողությամբ կարող եք ուրախանալ միայն վստահելի ընկերների և մտերիմների շրջապատում։ Ինչ էլ որ պատահի, մնացեք հանգիստ և բարեհոգի։ Այսօր դուք պետք է դանդաղ աշխատեք, բայց չպետք է ենթարկվեք ծուլությանը։ Զբաղվեք ֆինանսական և անշարժ գույքի հարցերով։ Եթե պարտքեր ունեք, որոնք դեռ չեք հասցրել մարել, ապա ֆինանսական գործարքներ մի կատարեք, դրանք կորցնելու վտանգ կա։ Լուսնային 28-րդ օրը շատ բարենպաստ է բիզնեսի և կարիերայի համար։ Բոլոր ֆինանսական գործերը կհաջողվեն անհավանական հաջողությամբ։ Հատկապես դրական պտուղներ կտան լուսնային ցիկլի սկզբում կնքված պայմանագրերն ու գործարքները։ Այսօր հիանալի օր է ժամադրության և ռոմանտիկ հարաբերությունների համար, հատկապես եթե դա առաջին ժամադրությունն է։ Եթե որոշել եք ամուսնանալ, ուրեմն իմացեք, որ 28-րդ լուսնային օրը դրա համար ամենահաջող շրջանը չէ։ Քանի որ այս լուսնային օրը ստեղծված ընտանիքը մշտապես ենթարկվելու է ծնողների ազդեցությանը, ովքեր կփորձեն վերափոխել նորապսակների կյանքը այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ինչը իհարկե կհանգեցնի ամուսնալուծության։ Բայց եթե այնուամենայնիվ որոշել եք օրինականացնել ձեր հարաբերությունները, ապա խորհուրդ է տրվում հարսանիքը նշել մտերիմ ու վստահելի մարդկանց շրջապատում, համեստ կերպով։ Նման ամուսնությունը ցանկալի է կյանքի զգալի փորձ ունեցող հասուն զույգերի համար։
Եթե որոշել եք փոխել ձեր կյանքը, ապա այսօրը անպայման պետք է սանրված կանեք։ Ձեր սանրվածքը պարզապես կհմայի ձեր շրջապատողներին։ Նրանք կնկատեն ձեր փոփոխությունը։ Որոշ մարդկանց մոտ սանրվածքը կարող է կռիվ հրահրել։ Եթե գիտեք, որ ձեր մազերը կտրելուց ձեզ հետ կարող է վիճեն, օրինակ ձեր ամուսինը կամ թեկուզ կինը, ապա ռիսկի մի դիմեք։ 28-րդ լուսնայինը մի ներկեք ձեր մազերը, միայն արմատները կարող եք ներկել։ Ովքեր կհղիանան այսօր, այդ երեխան կլինի խաղաղ, հանգիստ, իրեն կլինեն շատ հաջողակ։ 28-րդ օրը ծնված երեխաները կարող են շատ տարբեր լինել։ Նրանցից ոմանք ապրում են իրենց ողջ կյանքն առանց հույզերի և կապվածությունների։ Իսկ ոմանք վերածվում են ալտրուիստների, ում մոտ ձգվում են մյուսները։ Դուք երբեք աղքատության վտանգի տակ չեք գտնվի։ 28-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել և կանխատեսել ձեր ապագան։ Այգեգործության համար այսօր բոլորովին հարմար չէ բերքը հավաքի համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Աշխատատար գործարքներ, գործընթացներ, նոր նախագծեր, ծրագրեր, կարիերայի աճ, գործունեության ոլորտի փոփոխություն, կապիտալ վերանորոգում, ֆինանսական գործարքներ, ուղևորություններ, հաղորդակցություն կեսօրին միայն, շփում իհարկե։ Ինչից խուսափել այս լուսնային օրը։ Չափազանց ֆիզիկական ակտիվությունից և օրվա առաջին կեսին անծանոթ մարդկանց հետ շփումից։ Եվ իհարկե, օրը կիրակի է, արևի օրն է, լցված է օրը էներգիայով, ստեղծագործությամբ, հիանալի գաղափարներով և ոգեշնչմամբ։ Յուրաքանչյուր մարդ այսօր կկարողանա հասնել փոփոխությունների և լուրջ ձեռքբերումների։ Սա կյանքի էներգիայով, լույսով և ջերմությամբ լի օր է նշանակում։ Դուք այսօր այնքան համարձակ կլինեք, որ կկարողանաք ձեր վստահությամբ ամեն մի նախագիծ իրականացնել։ Ամենահամարձակ նախագիծը նաև կարող եք իրականացնել։ Միայն կարող եք ես ասել լինեք և ցանկանաք բոլորի ուշադրությունը միայն ձեզ վրա լինի։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։